Հունիսի 23-ը ռուս նշանավոր գեղանկարիչ Բրյուլովի ծննդյան օրն է։ Ես այս մասին հիշեցի ոչ միայն արվեստի պատմության այս էջը վերհիշելու նպատակով, այլև այն պատճառով, որ նրա նշանավոր ստեղծագործության Պոմպեի վերջին օրը կտավի մասին սքանչելի վերլուծություն ունի Նիկոլայ Գոգոլը, ռուս արձակի մեծագույն դեմքը։ Սա բացառիկ փաստ է, ես անչափ ուրախանում եմ, երբ տեսնում եմ տարբեր արվեստներ միասնական շարժվում են առաջ եւ գրողները գրում են նկարիչների մասին, նկարիչները հետաքրքրված են գրականությամբ, բացառիկ է Գոգոլի այդ ուսումնասիրությունը։ Նախ այդ հոդվածը գրելով Գոգոլը ցույց է տալիս, որ խորապես ծանոթ է գեղանկարչությանը, նաեւ համաշխարհային, եւ Պոմպեի վերջին օրը կտավը համարում է ամբողջ համաշխարհային առումով խոշորագույն երևույթ։ Ինչն է գնահատում Գոգոլը Բրյուլովի ստեղծագործության մեջ, հատկապես այդ կտավի մեջ։ Բոլոր պատկերները դուք հիմա տեսնում եք ետնանկարում Պոմպեի վերջին օրը Բրյուլովի այդ գրողգործոցը, բոլոր կերպարները մարդկային գեղեցկության խորհրդանիշներ են։ Ասես կյանքի վերջին վայրկյանը իրենց համար դարձել է կյանքի հանդեպ սիրո, կյանքում մարդկայնություն գնահատելու, հանդես բերելու մի զարմանալի արտահայտում։ Եվ ոչ մի կերպար չի նսեմացված, բոլորը պատուհասը դիմավորել են բարձր արժանապատվությամբ, անգամ այդ պահին Բրյուլովի կանայք գեղեցիկ են, Գոգոլը հիացած է ու իր հոդվածը, որը մի քանի էջ է զբաղեցնում, ներթափանցված է մեծ սիրով մարդու հանդեպ, մարդու գեղեցկության հանդեպ, ինչքան սիրով է գրում Գոգոլը գեղանկարչության մասին։ Եվ մենք մեր երկրում Հայաստանում, որ մտորում ենք մեր Հայաստանի ապագայի մասին, մենք կարիք ունենք այսպիսի գեղանկարչության, սիրելի բարեկամներ, որ մարդու կերպարը ոչ թե նսեմացնենք, ոչ թե գետնահարանենք, ոչ թե նողկանչի զգացում առաջ բերենք, այլ մեծ սիրով խոսենք հայ մարդու բարձր բարոյական արժանինքների մասին։ Ահա թե ինչ է հուշում Բրյուլովի գրողգործոցը եւ Նիկոլայ Գոգոլը, աշխարհի մեծագույն գրողներից մեկը, որ այնպես բարձր գնահատեց Բրյուլովի գրողգործոցը։